Ուսուցիչների առաջնորդության դասավանդիր Հայաստան երկամյա ծրագիրն արդեն 10 տարի է մասնագետներ է պատրաստում Հայաստանի տարբեր մարզերի գյուղական բնակավայրերի դպրոցներում որակյալ կրթություն ապահովելու համար։ Այն նպատակ ունի ուսուցիչ առաջնորդների շրջանում ձևավորել կրթության անհավասարության և դրա արմատական պատճառների մասին խորագիտելիքներ, ինչն անհրաժեշտ է դպրոցներում և համայնքներում առավելագույն արդյունքի հասնելու համար։ Ծրագիրը հրաշալի հնարավորություն է մասնագետների համար, ովքեր նորավարտ են, այսինքն ունենք շատ-շատ մասնակիցներ, ովքեր անմիջապես համալսարանը ավարտելուց հետո դիմում են ծրագրին, միակ կարևոր նախապայմանն է ունենալ բակալավրի որակավորում և առանց մանկավարժական կրթության մենք իրենց վերապատրաստում ենք ամբողջապես և մանկավարժական և մեթոդական բոլոր անհրաժեշտ կարողություններով, 30 կրեդիտի կրեդիտավորման հնարավորություն ենք տալիս, որի շնորհիվ իրենք կարողանում են մանկավարժ չլինելով հանդերձ դասավանդել դպրոցներում։ Այս տարի ծրագիրը հանդես եկավ միասին միջոցառումների շարքով։ Ինտերակտիվ քննարկումների շնորհիվ տարբեր մարզերի երիտասարդներ ծանոթացան ուսուցիչ առաջնորդ դառնալու պայմաններին։ Նպատակներ միջոցառման ծանոթացնել մարզային երիտասարդությանը դասավանդիր Հայաստանի հետ, դասավանդիր Հայաստանում կարիերայի հնարավորությունների հետ և նաև առիթեր դիտելու դասավանդիր Հայաստանի մասին պատմող վավերագրական ֆիլմաշարը ու ֆիլմաշարից հետո արդեն քննարկումներ ունենալու հենց ֆիլմի իրական հերոսների հետ, ովքեր երիտասարդներ են, որ Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում, մարզային գյուղական համայնքներում 2 տարով գործողում են, ապրում են և դասավանդում և աշխատում են։ Կապանում ցուցադրված ֆիլմի հերոսը Ռոզան է։ Լոռու մարզից մինչև Սյունիք է հասել և այժմ Գեղիի միջնակարգ դպրոցում դասավանդում է հայոց լեզու և գրականություն։ Ֆիլմում ես ինքս եմ։ Ես եմ իմ բոլոր հուզմունքներով, իմ բոլոր ապրումներով, ուրախություններով, սիրով, աշակերտների հանդեպ և ոչ միայն։ Ու այդ ֆիլմը ինձ համար շատ ստացված ֆիլմ է այդ առումով։ Գյուղի և 2 տարվա կյանքի մասին Ռոզան անվերջ կարող է պատմել։ Աշակերտների հետ ժամանակ է անցկացնում նաև դասապրոցեսից դուրս։ Ծրագրից ստանում եմ հնարավոր ամեն ինչ, թե մեթոդական, թե ակադեմիական, թե հոգեբանական, բոլոր այդ աջակցությունները, որ ստանում եմ, որ մարդիկ կարող ստանան տարբեր տեղերից, ես միանգամից դասավանդից եմ ստանում, ու երևի ծրագրին դիմելու հորդորը հենց դրանում է կայանում, որ համ զարգանում ես որպես անձ, համ իրապես ունենում ես անձնային աճ և հոգեպես ես դու քեզ կոմֆորտ զգում այս միջավայրում և այն սերը, որ տալիս ես աշակերտներին ու դրա, չգիտեմ, ինչքան ապատիկը հետ ես ստանում, դա արդեն իսկ ինչ-որ հաղթանակ է քո անձի հանդեպ։ Վայոց ձորի մարզում մասնակից երիտասարդների թիվը թեև սպասվածից քիչ էր, բայց հանդիպումն անցավ ջերմ մթնոլորտում։ Ամեն անգամ այսպես այցելություններով փորձում ենք ակտիվություն մտցնել, նամանավանդ այս 2 մարզերը, Վայոց ձոր և Սյունիքը մեզ համար շատ թիրախային մարզեր են, որովհետև շատ գյուղեր դարձել են սահմանային, սահմանամերձ և նաև ուսուցիչների բացն է շատանում այս գյուղերում և մենք ցանկություն ունենք, որ այդ երիտասարդ մասնագետների միջոցով այդ գյուղերը չդատարկվեն և համալրենք նոր երիտասարդ ուսուցիչներով։ Դասավանդիր Հայաստանը մասնագետներ ունի Հանրապետության 120 դպրոցներում, այն ներազդեցություն ունի ավելի քան 25,000 աշակերտի վրա։ Իրազեկման այս միջոցառումների վերջնարդյունքում կազմակերպիչներն ակնկալում են համալրել պատրաստական, գյուղական կյանքի դժվարություններից չխուսափող ուսուցիչ առաջնորդների շարքը։